Բնականաբար հետևել եք այն ակտիվ քննարկմանը, որը տեղի ունեցավ մասնավորապես ԲԴԽ նախագահի Ռուբեն Վարդազյանի հետ հարց ու պատասխանի, հետո նաև ելույթների ժամանակ։ Ես ուղղակի կարճ, դուք բնականաբար մեր ելույթները նաև խմբակցության դիրքորոշման մասին արդեն ելույթներ եղել են եւ վստահ եմ նաև հարցեր կլինեն, բայց կարճ նորից նշեմ, որ փաստացի Ռուբեն Վարդազարյանը իր ակնհայտ քաղաքական հայտարարությամբ եւ մարտակոչով, ինչպես որ արդարացիորեն նշվում է, ներխուժել է քաղաքական գործընթացների դաշտ, փաստացի փորձ է արել որոշ դեպքերում նաև կարծիք կա, որ ապահովել է, այսպես ասած, իրավական տանիք մի շարք հարցերի վճիռների վերաբերյալ կանխորոշելով այդ վճիռների արդյունքները եւ փաստացի Ռուբեն Վարդազարյանը լինելով Բարձրագույն դատական խորհրդի նախագահ եւ պատասխանատու լինելով իր մասով դատական համակարգի անաչառության համար դարձել է նույն դատական համակարգի անաչառության ամենամեծ կասկածը եւ դրան գումարվել է նաեւ երեք լսեցիք Տիկին Մակունցի խոսքի վերջում հնչած այն այսպես աբսուրդային իրողությունը, որ այդ քննարկումներից հետո նաեւ որոշ քրեական ենթամշակույթի հետ կապ ունեցող անձինք են միջնորդավորված կապվել падգամավորների հետի պաշտպանություն Բարձրագույն դատական խորհրդի նախագահի եւ ուզում եմ իմ խոսքում նշել, որ այն թեզերը թե իբրև քննարկումը կենտրոնացել է մեկ անձի վրա, այնինչ խոսքը գնում էր վճռաբեկ դատանի դատավորների եւ կամ դատական համակարգի մասին, իսկ մենք մեկ անձի շուրջ էինք կենտրոնացել, ես ուզում եմ հստակ նշել, որ այդ մի քանի օրերի քննարկումը փաստացի եղել է խորհրդարանի եւ դատական համակարգի ինչ-որ իմաստով երկխոսություն, դա եղել է ներկայացուցչական առաջնային մանդատով օժտված մարմնում մեր քաղաքացիներին հուզող առաջնային հարցերի քննարկում եւ որ փաստացի այս պարագայում Ռուբեն Վարդազարյանը ոչ թե միայն ներկայացնում է իրեն, այլ ներկայացնում է ամբողջ դատական համակարգին եւ նրա գործունեությունը եւ նրա քայլերը եւ նրա քաղաքականություն ներխուժելը ուղղակիորեն բացասաբար է ազդել ընդհանուր դատական համակարգի վրա եւ մենք հույս ունենք, որ դատական համակարգի առողջ ուժերը, առողջ տարերը, ազնիվ եւ պարկեշտ դատավորները, որում մենք համոզմունք ունենք, որ կան այդպիսի մարդիկ, իրենք եւս հետեւություններ կանեն Ռուբեն Վարդազարյանի գործունեության վերաբերյալ եւ ի վերջո մենք կարողանանք դատական համակարգը առողջացնել։ Սա իմ խոսքի նախնական հատվածը, պարոն Գրիգորյան, խնդրեմ եթե։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ նաև դատական իշխանության առնչվող մեկ այլ հարցի անդրադառնամ, որը անցած հերթական նիստերի օրակարգում էր եւ քննարկվեց, բայց աննկատ անցավ որոշակիորեն, այդքան շատ չլուսաբանվեց։ Խոսքը վերաբերում է դատավորների թոշակների հարցին։ Մենք ունենք մի իրավիճակ, որում այս պահի դրությամբ կան որոշակի խնդիրներ օրենսդրական, սահմանադրական դատարանի որոշման պայմանավորված այդ վճարումները իրականացնելու տոկոսաչափի հետ թոշակների եւ պետաիրավական հանձնաժողովի մի շարք падգամավորների կողմից նախաձեռնվել է նախագիծ, որը ստացել է դրական եզրակացություն եւ ընդունվել է արդեն առաջին ընթերցման, որին դատական իշխանության շատ ներկայացուցիչներ սպասում են, միգուցե նաև որոշակի առումով արդարացի է դժգոհությունը ձգձգման հետ կապված այդ նախագծի ընդունման, բայց այս պահին կարևորն այն է, որ արդեն առաջին ընթերցմամբ այդ նախագիծը ընդունվել է եւ կարծում եմ, որ առաջիկա հերթական նիստերի օրակարգում կներառվի նույնպես եւ երկրորդ ընթերցմամբ կընդունվի այդ խնդիրը կլուծվի։ Սա հատկապես նաև կարևոր եմ համարում այն համատեքստում, որ շատ հստակ լինի, որ մենք մեր արձագանքը կոնկրետ, ինչպես պարոն Կոջարյանը արդարացիորեն ասեց, քաղաքական հայտարարություններին, որոնց մենք չենք կարող որպես քաղաքական մարմին չարձագանքել, առավել եւս այն ժամանակ, երբ որ քաղաքական հայտարարությունը գալիս է մի սուբյեկտից, որը քաղաքական զսպվածության պարտավորություն ունի, դա ոչ մի կերպ չի անդրադառնում այն խնդիրների լուծման անհրաժեշտության վրա եւ մեր պատրաստակամության վրա այդ խնդիրները լուծելու, որոնք վերաբերում են դատական իշխանությանը։ Շնորհակալություն։ Խնդրեմ Շողիկ Գալստյան։ Առաջին հարցը կապված է այստեղ ձեր հայտարարությունների հետ Բարձրագույն դատական խորհրդի նախագահի եւ այդ ամեն ինչի շուրջ
զարգացումների, որոնք եղան շաբաթվա ընթացքում։ Քիչ առաջ Լուսավոր Հայաստանից պարոն Մարուքյանը այստեղ հայտարարեց, որ նախ այդ հայտարարության հետ կապված թե բառապաշարը, թե մնացած շեշտադրումները եկել են նրանից, որ կոպիտ ասած իշխանությունը հնձում է այն, ինչ ցանել է, հիշեցրեց վարչապետի հայտարարությունը այդ մասով, եւ մյուսը դուք ընդհանուր առմամբ այդ հայտարարությունը գնահատում եք քաղաքական, բացի դա կասկածներ ունեք, որ ինքը ուղիղ ինչ-որ տարբերակներով դատավորների վրա ազդեցություն է ունեցել, թե միայն հայտարարությամբ, այսինքն ինչն է ի վերջո խնդիրը, այդ հայտարարությունն է հիմք հանդիսացել դատավորների համար, թե դուք նաև կարծում եք, որ Բարձրագույն դատական խորհրդի նախագահը այլ լծակներ է օգտագործել, սա դրա հետ կապված, եւ մի հարց էլ արտահերթ ընտրությունների հետ կապված, այս պահին ընթանում են հանդիպումներ քաղաքական ուժերի հետ, Լուսավոր Հայաստանի հետ հանդիպումը արդեն եղավ, կարծես թե շարունակվելու է, թեև դեռ համաձայնության մասին խոսք չկա, Բարգավաճ Հայաստանը չի հստակեցնում, բայց գուցե լինի, չգիտեմ, հանդիպում, իշխանությունը ինչ որոշում կկայացնի, եթե օրինակ ընդդիմադիր խմբակցությունները կրկին համաձայնության չգան ձեզ հետ ընտրություն անցկացնելու օրակարգի շուրջ, այսինքն դուք այդ դեպքում նորից կհայտարարեք, որ եթե ընդդիմությունը համաձայն չէ արտահերթի, ապա իշխանությունը առանց գոնե խորհրդարանական ֆրակցիաների համաձայնության արտահերթ ընտրությունների չի գնա, առանց նրանց հետ համաձայնության։ Շնորհակալություն։ Ինչ վերաբերում է ձեր առաջին հարցին, ես ճիշտն ասած լսում էի պարոն Մարուքյանի դիրքորոշումները, որը ինքը արտահայտեց։ Տեսեք, նախ ի սկզբանե այդ հայտարարությունը ես իմ ելույթում էլ ասեցի, ես միտում եմ տեսնում, որ կոնկրետ պարոն վարչապետի այո նա արել է նման հայտարարություն եւ նման դիրքորոշում արտահայտել է, բայց ամբողջությամբ իր դիրքորոշումը, այսինքն այդ հատվածը կտրվել է, որտեղ այնտեղ կար համատեղ տեքստ, որովհետև նա բազմիցս նաև նշել է, որ դա չի բացառում, որ մենք գիտենք եւ հավատացած ենք, որ դատական իշխանությունում կան բազմաթիվ ազնիվ դատավորներ, բայց վստահ եմ բոլորիս համար հասկանալի պատճառներով պարտադիր ուշադրությունը սևեռվում է այն մի հատվածի վրա։ Երկրորդը պարոն Մարուքյանը մի այսպիսի բան ասեց, դե դուք հայտարարում եք, ես կհասկանայի, որ Վարդազարյանին քննադատեիք, եթե վարչապետը դա ասած չլիներ։ Իմ համար իրականում հետաքրքրական է, թե ինչու պարոն Մարուքյանը, որ բազմամյա քաղաքական գործիչ է, վստահ եմ շատ լավ է պատկերացնում պաշտոնների տարբերությունը, չի տեսնում այս դեպքում տարբերություն, վարչապետի, որը քաղաքական ինստիտուտ է եւ պետք է քաղաքական խոսք հնչեցնի իր արտահայտության միջև, եւ Բարձրագույն դատական խորհրդի նախագահի խոսքի միջև, որին արգելված է առհասարակ քաղաքական որևիցե դիրքորոշման արտահայտումը։ Այսինքն տարբերություն կա, այո, շատ հստակ է, եւ դա իմ կարծիքը չի, որ այդ տարբերությունը կա, դա հստակ նախատեսված է օրենսդրությամբ։ Երկրորդը, անգամ եթե այդ արտահայտությունը վիրավորական է ընդունվել եւ համատեքստից կտրենք, եթե անգամ վարչապետը նման բան է ասել, բացարձակապես պարտադիր չի, որպեսզի Բարձրագույն դատական խորհրդի նախագահը այդ խոսքերը կրկնի եւ դրանով լեգիտիմացնի այդ կատեգորիան, ինչի մասին նաև տեխնացուներից մեկը երեք իր եզրափակիչ ելույթում շատ դիպուկ նկատեց։ Եվ այդ հայտարարության խնդրահարույց լինելու ես մեկ այլ շերտի եմ ուզում անդրադառնալ, որի մասին երեք իմ գործընկեր Մխիթար Հայրապետյանը խոսեց, որ առհասարակ այդ հայտարարությունը ոչ միայն խնդրահարույցային տեսանկյունից, որ քաղաքական զսպվածության արգելքն է խախտում, եւ ես վստահ եմ, որ պարոն Վարդազարյանը պետք է հասկանար, որ երբ որ ինքը կոնկրետ այդ արտահայտությունը օգտագործվում է, դա քաղաքական հայտարարություն է, կամ առնվազն այդպես ընկալվելու է, եւ անհասկանալի է, որ քաղաքական գործիչներին փորձում են համոզել, որ մենք չենք ճանաչում, չենք հասկանում, որ տեքստն է քաղաքական, որը չէ, դա մեր ամենօրյա աշխատանքն է, մենք շատ լավ գիտենք քաղաքական տեքստը, ինչ տեսք ունի եւ այլն։ Բայց այդտեղ կա մեկ այլ խնդրահարույց շերտ։ Այսինքն, եթե այդ հայտարարությունը չարվեր, ինչը դատավորները չգիտեն, որ իրենք պետք է ղեկավարվեն եւ ոչ միայն նոյեմբերի 15-ին, այլ առհասարակ իրենց գործունեությունում բացառապես համանդրությամբ եւ օրենքներով։ Դա գիտեք ոնց որ ամեն անգամ ազգային ժողովի նախագահը,
խմբակցության ղեկավարը կամ մեկ այլ պատգամավոր, ասենք ամեն քվեարկությունից առաջ կամ կոնկրետ քվեարկությունից առաջ վարման կարգի վերաբերյալ ելույթ ունենա եւ ասի հարգելի պատգամավորներ, ձեզ հիշեցնում ենք, որ դուք հիմա օրենք եք քվեարկելու եւ պետք է ղեկավարվեք ձեր խղճով եւ համոզմունքներով։ Ես օրինակ դրանից կվիրավորվեմ, որտեղ ես պատգամավոր եմ, ես շատ լավ գիտեմ ես ոնց պետք է քվեարկեմ, ինձ դրա համար պետք չի որ կոնկրետ պահի ասեն, որ այ սա պետք է անես։ Երկրորդ հարցի մասով կարծում եմ, եթե բան Կոնջարյան ասելիք կա արտահայտ ընտրությունների հետ կապված։ Ես պարոն Վարդազարյանի այդ հայտարարության հետ կապված եւ առհասարակ այդ արտահայտության հետ կապված ուզում եմ ասեմ հետեւյալը։ Այն, որ պարոն Մարուքյանը ասում է, որ սա հնչեցվել է ի արձագանք կամ ցանել ենք այն իբր ինչ հնձել ենք, ես պետք է հիշեցնեմ, որ պարոն Վարդազարյանը այդ արտահայտությունը առաջին անգամ այդ հայտարարության մեջ չէ, որ կիրառել է, նա նաև իր այլ հանրային խոսքում հնչեցրել է դա եւ նաեւ ազգային ժողովում է խոսել այդ մասին, որ այո, կան նման դատավորներ եւ նույնիսկ ասել, որ նա գիտի նրանց անունները։ Այսքան։ Ես երկու բառով առաջին հարցին ավելացնելու բան ունեմ եւ հետո արդեն երկրորդ հարցին կպատասխանեմ։ Տեսեք, նախ մենք նաեւ նշել ենք բազմիցս այդ մեր հարցերի եւ քննարկումների արդյունքում, որ պարոն Վարդազարյանը այդ հայտարարությունն արել է այն օրը, երբ որ պիտի քննարկվեր իր մանկության ընկերոջ Արթուր Վանեցյանին վերաբերող հարցը, որտեղ ըստ հայտարարության խոսք էր գնում վարչապետի նկատմամբ մահափորձի կազմակերպման վերաբերյալ։ Դա մեկ։ Երկրորդը նոյեմբերի 9-ի 10-ի գիշերը ազգային ժողովի նախագահի նկատմամբ է մահափորձ արվում եւ ըստ էության բոլոր կազմակերպիչներն ու իրականացնողներն այսօր ազատության մեջ են։ Նույն իր մանկության ընկերոջ վերաբերյալ հարցի հետ կապված բոլորը ազատության մեջ են։ Հայաստանում արդեն ամիսներ շարունակ սիստեմատիկ կերպով գնում է բռնության, ատելության, ահաբեկչական, պետական կարգը տապալելու, ռազմական, պետական հեղաշրջման բացահայտ կոչեր, որոնց մասով որևէ անձ չկա մինչև հիմա ձերբակալված։ Այսինքն մենք տեսնում ենք եւ նաեւ այն հատվածը, երբ որ պարոն Վարդազյանը նշում է, որ հենց այսօր է այն օրը, որ մենք պիտի պատասխանենք, արդյոք մենք այդպիսի դատավորներ ենք, թե ոչ, եւ այդ օրը իր մանկության ընկերոջ հարցի քննության օրն է։ Իր մանկության ընկերոջ, որը նաեւ հանդիսանում է այդ նույն ատելություն գեներացնող քաղաքական հարթակի առանցքային դեմքերից մեկը։ Սրանք բոլորը գալիս եւ կպնում են իրար եւ մեր հանրությունն էլ եւ մենք էլ եւ դուք էլ շատ հասկանում ենք, որ լեգիտիմ կասկածներ կարող են առնվազն լինել։ Եվ մյուս հանգամանքը։ Ես անձամբ պարոն Վարդազյանին հարց տվեցի։ Ասի պարոն Վարդազյան, եթե դուք հնարավորություն ունենայիք այսօր, օրինակ հետ գնալ եւ նույն տեքստը էլի գրել, դուք արդյոք նույն ձևակերպումը կտայիք։ Եվ պարոն Վարդազյանն ասաց, այո, ես կտայի նույն ձևակերպումը։ Ինչը նշանակում է, որ պարոն Վարդազարյանը հետ չի կանգնում իր քաղաքականություն ներխուժելու վարքից, որ պարոն Վարդազյանը փաստացի որևէ խնդիր չի տեսնում իր գործողությունների մեջ, որոնք ես կրկնում եմ, որ առաջին հերթին հենց այդ կոչն է հանդիսանում դատական համակարգի զսպվածության եւ անկախության նկատմամբ ամենամեծ հարվածը եւ հենց անկաշար ազնիվ պարկեշ դատավորներն են, որ առաջին հերթին պետք է խնդիր տեսնեն դրա հետ։ Եվ երկրորդ հարցի մասով դուք գիտեք, դուք նշեցիք արդեն, որ վարչապետը հանդիպում է ունեցել Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավարի հետ, առաջարկ արվել է նաև Բարգավաճ Հայաստան խմբակցությանը հանդիպման։ Մենք առաջարկը բացել ենք, վարչապետը նշել է, որ մենք պատրաստ ենք գնալ խորհրդարանական արտահերթ ընտրությունների, պիտի քննարկենք, հասկանանք ժամկետները եւ մնացած տեխնիկական հարցերը, որ այո, կարեւոր է որպեսզի լինի կոնսենսուսային որոշում, թե արդեն ձեր հարցի մյուս հատվածին, եթե որոշում չլինի, ապա ինչ կլինի, թույլ տվեք, որ այս պահին, քանի դեռ քննարկումները գնում են, մենք չպատասխանենք նման եթեներով հարցերի, երբ որ քննարկումները կավարտվեն եւ կունենանք մենք որևէ X արդյունք, ելնելով այդ X արդյունքից մենք արդեն կքննարկենք այդ պահին եղած իրավիճակը։ Այս պահին բնականաբար մեր առաջարկը բաց է եւ մենք պատրաստ ենք խորհրդարանական առաջին հերթին ընդդիմադիր ուժերի հետ միասին համագործակցելով կազմակերպել եւ գնալ արտահերթ ընտրությունների ճանապարհով, հասկանալով եւ գիտակցելով մեր առաջնային պատասխանատվությունը որպես իշխանություն մեր երկրում քաղաքական կայունություն հաստատելու գործում։ Շնորհակալություն։ Ես ներողություն եմ խնդրում կարճ պետք է անդրադառնամ առաջին հարցին որոշակի առումով դուք պարոն Մարուքյանին հում կատարեցիք։ Ես նախ ասեմ, որ ուղղակի որ սխալ չընկալվի, շատ բարձր եմ գնահատում տրամադրվածությունը խնդրի լուծման գնալ եւ ոչ թե դեստրուկտիվ կեցվածք ընդունել կոնկրետ արտահերթ խորհրդարանական ընտրությունների հարցում։
բայց միևնույն ժամանակ, քանի որ պարոն Մարուկյանը որոշակի ինֆորմացիա հայտնեց առաջին հարցի հետ կապված, ես պետքա պարզաբանում ներկայացնեմ։ Ուրեմն նա նաև նշեց, որ երկու բան, առաջինը, որ ժամանակին, երբ որ իրեն ձեռք էր տալիս Ռուբեն Վարդազարյանի նշանակումը, հա կամ նման մի բան, եւ երեք էլ ազգային ժողովում տենց ինչ որ մտքեր արտահայտվեցին, ուզում եմ եւս մեկ անգամ ասել։ Պարոն Վարդազարյանը ընտրվել է Բարձրագույն դատական խորհրդի անդամ, ապա նախագահ դատական իշխանության կողմից, դատական իշխանության ներսում դատավորների ընդհանուր ժողովի կողմից։ Ոչ կառավարությունը, ոչ ազգային ժողովը, ոչ մի դերակատարում տեխնացության առաջադրման կամ առավել եւս ընտրության չունեն։ Հետևաբար պետք է մի հատ հասկանալ պարոն Մարուկյանը, երբ որ ասում է իրան ժամանակին ձեռ էր տալիս կամ ձեռ չի տալիս։ Ինչի նկատի ունի, երբ որ մենք որևիցե դերակատարում, օրենսդիր եւ գործադիր իշխանություն այդ process-ում չունի։ Դա մեկ։ Երկրորդ հանգամանքը, որի մասին պարոն Մարուկյանը խոսեց, դա այն էր, որ իմ քայլական պատգամավորները փորձում էին հաջողանալ վարչապետին եւ չէին խոսում Արարատ Միրզոյանի դեպքի հետ կապված։ Ես չգիտեմ, միգուցե վարչապետի հետ հանդիպման պատճառով կամ այլ զբաղվածության պատճառով պարոն Մարուկյանը ժամանակ չի ունեցել նիստը ուշադիր լսի թե հարցերը, թե ելույթները, բայց ես կարծում եմ դուք լավ գիտեք եւ մեր հանրությունը լավ գիտի եւ փառք Աստծո բոլոր ձայնագրությունները կան։ Երբ որ խոսվել է մասնավոր դեպքերից, ավելի շատ, քան պարոն Միրզոյանի վրա հարցակման դեպքից, ոչ մի այլ դեպքից չի խոսվել։ Ուստի խնդրում եմ այդ տեղեկությունները ճշտել, նոր հանրության այդ տվյալները հաղորդել։ Շնորհակալություն։ Վահե Մակարյան, խնդրեմ։ Ես մի փոքր շեղվեմ թեմաներից, երկու հարց ունեմ, եւ առանձին հնչեցնեմ, ակնկալում եմ բոլորիդ պատասխանեմ։ Առաջին հարցը ես նոր լրահոսում նկատեցի, որ քաղաքացիները ծաղկապսակ են դրել ձեր խմբակցության պատգամավորներից Հրաչյա Հակոբյանի դրան դիմաց։ Դուք քանի որ չեք ընդունում, որ ինչ ցանել եք այն հնձել եք, ուզում եմ այս օրինակի վրա հարցնել, սա արդյոք չի նշանակում, որ դուք հնձում եք հիմա ձեր ցանածը, որովհետև 18 թվականի իրադարձությունների ժամանակ էլ ձեր աջակիցները, ձեր թիմակիցներն էին դագաղներ, ծաղկապսակներ, սև լենտեր տեղադրում հանրապետական պատգամավորների տների դիմաց։ Ես ծանոթ չեմ ձեր կողմից նշված տեղեկությանը, բայց կարող եմ կարճ ասել, որ թե նախկինում եւ թե հիմա ես չեմ ողջունում նման գործելավաճը։ Այստեղ ճշգրտող մի հատ հանգամանք է պետք ճշգրտել, երբ որ դուք ասում եք ձեր աջակիցները 2018 թվականին, պետք է հասկանալ այն, որ 2018 թվականի հեղափոխության օրին որոշակի այդպիսի դրսևորումներ եղել են հեղափոխության գործընթացին կարծես թե աջակցող մարդկանց կողմից, դա մի բան է։ Այլ բան է, որ պնդենք, թե հեղափոխական հարթակում կանգնած քաղաքական գործիչները եւ այժմ իշխանության մեջ ներառված քաղաքական գործիչները, որից է հավանություն տված են դրան, դա չի եղել։ Դա չի եղել։ Դե քննադատության մասով միգուցե դուք ինչ որ բան չեք նկատել, քննադատություն եղել է։ Միևնույն ժամանակ ես պետք է կրկնեմ, քանի որ դուք ասացիք բոլորից եք ակնկալում դիրքորոշում, ոչ 2018 թվականին նման դրսևորումները ընդունելի են եղել, իմ համար անընդունելի է, թե 2018 թվականին, թե հիմա, թե երբևիցե երբ որ լինի։ Քաղաքական գործիչների նկատմամբ կարող է լինել ամենակոշտ քննադատությունը, բայց իրենց քաղաքական գործունեության շրջանակներում երբևիցե իրենց անձնական անձի դեմ ուղղված որևիցե ճնշումներ եւ նման դրսևորումներ անընդունելի են անկախ այդ քաղաքական գործիչների քաղաքական ուժի պատկանելիությունից։ Շնորհակալ եմ հարցի համար, քանի որ խոսք գնաց ինչ որ բան ցանելու մասին, ես պետք է արձանագրեմ մի փաստ, որ նման երևույթները, դագաղներ, ծաղկեպսակներ, քաղաքական գործընթացների կիզակետում ի հայտ են եկել առաջին անգամ, ոչ թե 2018 թվականին, այլ 2008 թվականին ներկայիս ընդդիմադիր գործիչների կողմից, երբ դրվել էր Նախագահի տեխնացու Լևոն Տեր-Պետրոսյանի տան դիմաց մի ամբողջ ուղարկավորության տեսարան էր կազմակերպվում օրեր շարունակ։ Ես կխնդրեմ ձեզ որպես լրագրողներ, փորձեք
նայել նախկինում արված տեսանյութները եւ կտեսնեք այդ ամենը եւ երբ խոսք գնա հերթական անգամ ցանելու մասին կիմանաք թե սկզբնաղբյուրը այդ արատավոր երևույթի որն է եղել եւ ես այո դատապարտել եմ այդ իրադարձությունը այդ երևույթը դատապարտել եմ 2008-ին դատապարտել եմ 18-ին եւ նաեւ դատապարտում եմ հիմա թվականին նման դրսևորում տեղի ունեցել ի պատասխան 2008-ի երևույթներին Ոչ, քանի որ դա արվել է քաղաքացիների կողմից, հետևաբար ես չեմ կարող ասել, թե քաղաքացիները դա որպես արձագանք են արել, թե ոչ։ Երկրորդ հարցը, ելին ակնկալում եմ երբ պատասխանը, դուք ինչ զգացողություններ եք ունենում եւ տեղեկանում եք, որ Թուրքիայի նախագահը նաեւ թուրքական գործ կարելի կազմակերպությունը աջակցում է Հայաստանի վարչապետին ձեր թիմի ղեկավարին, օրինակ հպարտության զգացում ունեք, որ Թուրքիայի նման հզոր կազմության ղեկավարը աջակցում է։ Ուրեմն պատասխանեմ այդ հարցին։ Տեսեք, մենք հասկանում ենք, չէ, որ այն երկիրը եւ այն երկրի ղեկավարը, որը անում է այդ հայտարարությունը անում է ինչ նպատակներով եւ որպեսզի այդ հայտարարությունը ինչ ռեզոնանս առաջացնի Հայաստանում եւ ինչպես շահարկվի Հայաստանի Հանրապետությունում եւ ակնհայտ է որ այդ հայտարարության թիրախն այն է որ Հայաստանում որոշ ուժեր դա օգտագործեն եւ առաջին հերթին հարված են իշխանություններին եւ վարչապետին ես ինչ զգացողություն եմ ունենում ես ունենում եմ այն զգացողությունը որ այս պարագայում այդ հայտարարությունը դուք մասնավորապես վերցնում եք եւ այդ հայտարարությունը գործածում եք Հայաստանի Հանրապետության իշխանության դեմ ցույց տալով ներողություն ես չէի ընդհատում չէ եւ դուք վերցնում եք այդ հայտարարությունը եւ այդ հայտարարությունը օգտագործում եք Հայաստանի Հանրապետության իշխանության վարչապետի դեմ, որը ես կարծում եմ, որ հանդիսացել է օրինակ Էրդողանի նպատակներից մեկը, որովհետեւ նա անի նման հայտարարություն եւ Հայաստանի Հանրապետությունից որևէ մեկը այդ իր փոխանցած գնդակը վերցնի պասերով եւ հետո թիրախավորի Հայաստանի Հանրապետության իշխանության։ Ահա թե ինչ զգացողություն եւ ինչ վերլուծություններ ես ունեմ դրա վերաբերյալ եւ դրա համար ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետությունում բոլոր այն քաղաքական ուժերը, բոլոր այն շրջանակները որոնք ցանկանում են, որ մեր երկրի ներքին գործերին որևէ մեկը չխառնվի, եւ մենք սուվերեն պետություն ենք, որևէ մեկը չի կարող խառնվել մեր ներքաղաքական գործերին, յուրաքանչյուրը պետք է թույլ չտա, որպեսզի նման հայտարարությունները, որոնք ունեն հետին մտքեր, ահա այդ հետին մտքերը դառնան Հայաստանի Հանրապետությունում ներքաղաքական շահարկումների առարկա։ Այդքանը։ Ես իհարկե ամոթից զգացում եմ ունենում դրա համար հարցում, ուրեմն դուք եք ամոթից զգացում ունենում, որովհետև նախկինում երբեք Թուրքիայի նախագահը այդպես չէր առհասարակ չէր աջակցել Հայաստանի իշխանություններին, հիմա ինչ է փոխվել, որ Թուրքիայի իշխանությունները նաև ադրբեջանական տարբեր կառույցներ եւ օգտատերեր Facebook-ում աջակցում են Նիկոլ Փաշինյանին, Հայաստանի ղեկավարին։ Ես կարծում եմ ձեր հարցին բովանդակային պատասխան տրվեց, թե որն է նման հայտարարությունների նպատակը եւ էլի քանի որ դուք ասացիք որ 3-ից դիրքորոշումն եք ակնկալում որպեսզի ես ճշտությամբ չկրկնեմ ինչ որ պարոն Կոնջորյանը ասեց համարեք որ նույն պատասխանը տվել եմ ես ճիշտ նույնությամբ ճիշտ նույն բառերով եւ հավելեմ եթե դուք ամոթի զգացողություն ունեք այդ հայտարարությունների պատճառով ես ձեզ վստահեցնում եմ որ նման հայտարարությունների հավանականությունը էականորեն կնվազի երբ որ Թուրքիայում եւ այլ պետություններում կտեսնեն, որ այդ հայտարարությունները, այդ թվում լրագրողների կողմից հարցերի տեսքով չեն դառնում ներքաղաքական օրակարգ։ Քանի դեռ, ես ասում եմ, մի ընդհատեք խնդրում եմ։ Հայտարարությունները դուք նպաստում որ Թուրքիան ձեզ աջակցի։ Ես նորից եմ ասում։ Դուք բանավեճի չվերացնեք, մենք ձեզ լսում ենք, պարոն Մակարյան, խնդրում եմ դուք էլ մեզ լսեք եւ բանավեճի մի վերացեք։ Եթե դուք ամոթ եք զգում այդ հայտարարությունների համար եւ չեք ուզում, որպեսզի այդ հայտարարությունները լինեն, ես ձեզ խորհուրդ եմ տալիս չդարձնել այդ հայտարարությունները, այդ թվում ձեր ջանքերով ներքաղաքական օրակարգ։ Շնորհակալություն։ Վահե ջան, թույլ տանք ինձ լրագրողներին եւս հարցեր տալ, ուզում պատասխանել, լավ։ Իմ գործընկերները ձեզ հանգամանալից պատասխանեցին, ես ավելացնելու ոչինչ չունեմ, շնորհակալ եմ հարցի համար։ Ես պատասխանեցի հարցը, ներկայացեք դուք հաջորդ հարցը, այո։
հարցակները։ Անջատեք, հա վերջում հեռախոսի ձայնը խանգարում է։ Վերջում անջատեք միացրածը։ Ո՞վ է միացրել հեռախոսը, անջատեք վերջում։ Ձեր հեռախոսի ձայնը վերջում խանգարում է այստեղ։ Ներողություն։ Անջատեք ձեր հեռախոսը։ Հայկ Ալոյան, Armdale GTM, երեկվա օրակարգին է հարցս վերաբերում, Վճռաբեկ դատարանի դատավորների ուրեմն ընտրությունները չկայացան, հարցս հետևյալն է, տեսեք, կարգն այդպիսին է, ԲԴԽ-ն է ներկայացնում Վճռաբեկ դատարանի դատավորների թեկնածությունը, ազգային ժողովի պատգամավորներ ընտրում են։ Հիմա փաստացի թափուր տեղերի համար դատավորները չընտրվեցին, ունենալու ենք խնդիրներ, բազմաթիվ գործերի ընթացք չի տրվելու, այս իրավիճակի լուծում ինչպես եք պատկերացնում։ Հաշվի առնելով նաև Տիկին Մակունցի երեկվա հայտարարությունը։ Շնորհակալություն։ Այս առնչությամբ ես ուզում եմ եւս մեկ անգամ կրկնել այն թեզերը, որոնք հնչել են երեկ։ Ուրեմն մենք բազմիցս ընդգծեցինք, որ մեր քաղաքական դիրքորոշումը այս հարցով ոչ մի կերպ չպետք է ընկալվի եւ իր տակ չունի նման նպատակ, ինչ որ վիրավորել կամ այլ բացասական վերաբերմունք ցուցաբերել թեկնածուների նկատմամբ եւ առավել եւս ամբողջ դատական իշխանության նկատմամբ։ Մենք նման մտայնություն չունենք։ Միևնույն ժամանակ երեք խոսվեց նրա մասին, որ ցավոք սրտի փաստաբանական համայնքում, պատգամավորական համայնքում, դատական համայնքում առանձին ներկայացուցիչներ երբեմն կրում են բացասական հետևանքներ իրենց այլ գործընկերների ոչ հեռատես քայլերի համար։ Դուք երբ որ դուք բոլորդ ինձ օրինակ գալիս հարցեր եք տալիս, դուք չեք հարցնում ինձ մենակ այն բաները, որոնք բխում են իմ վարքագծից կամ իմ հայտարարություններից։ Դուք արդեն կարող եք նաև հարց տալ, թե օրինակ ինչու պարոն Կոնջորյանը այսինչ բանը այսպես ասեց, եւ ես ինչ որ առումով պատասխանատվություն եմ կրում նաև պարոն Կոնջորյանի գործողությունների համար, ինքը իմ գործողությունների համար եւ այդպես շարունակ։ Ցավոք սրտի Բարձրագույն դատական խորհրդի նախագահի անհեռատես քայլերը, այն է քաղաքական դաշտ մտնելը, երեք ունեցավ իր հետևանքը, իր բացասական հետևանքները, նաև այն մարդկանց նկատմամբ, որոնք իրենց վարքագծով բացարձակապես միգուցե չէին արժանացել դրան, բայց ցավոք սրտի մենք ունենք նման իրավիճակ, եւ ես շատ բարձր եմ գնահատում, որ տեխնացուներից մեկը իր եզրափակիչ ելույթում ճիշտ է որոշակի առումով ցաված, որ նման դիրքորոշումը արտահայտվել, բայց նաև ասաց, որ վերաբերում են այդ դիրքորոշմանը հարգանքով եւ հասկանում են, որ ներկայացել են քաղաքական մարմին, ուստի նորմալ է, որ մեր գործողությունները նաև կարող են ունենալ քաղաքական որոշակի դրդապատճառներ։ Ինչ վերաբերում է բունձեր հարցին, ես կարող եմ ասել, որ երեք նաև ազգային ժողովի նախագահը դուք նկատեցիք, որ նշեց, որ ըստ օրենսդրության լինելու է ընտրությունների երկրորդ փուլ, եւ ընդհանուր առմամբ ուզում եմ հավատացած լինեք, որ մեր այդ թվում երեկվա դիրքորոշումը ուղղված է միմիայն դատական իշխանության առողջացմանը եւ որպեսզի մենք ունենանք դատական իշխանություն, որը ոչ թե միայն ընդհանցակարգերի արագության, այլ ընդհանցակարգերի եւ դատավարությունների որակի առումով կապահովի սահմանադրությամբ երաշխավորված մեր քաղաքացիների արդար անաչառ դատարան ունենալու իրավունքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ավարտենք։ Աղաքի ժամանակը սպառվել է, խնդրեմ, եթե կուզեք, շատ լավ, խնդիր չկա։ Ինձ հետաքրքիր է Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպման հնարավորությունը, այսինքն ինչ է հիմա, ինչ գործընթացի մեջ է, բանակցություններ են ակտիվ գնում, պատվիրակություններ են աշխատում, այսինքն ինչ է տեղի ունենում այս պահին ակտիվ, որպեսզի հանդիպումը կայանա եւ ձեր կարծիքով երբ կկայանա։ Եվ երկրորդ հարցը Էդմոն Մարուքյանի հանդիպումից հետո պարզ դարձավ, որ որևէ համաձայնություն ձեռք չի բերվել եւ Էդմոն Մարուքյանը պնդեց, որ իր պայմանը ուժի մեջ ունի Գասպարյանի վերաբերյալ, միևնույն ժամանակ այստեղ ԲՀԿ ներկայացուցիչները եւս նշեցին, որ կարծես թե իրենց պայմանը եւս ուժի մեջ է Վազգեն Մանուկյան վարչապետի թեկնածուի տեսքով։ Ինձ հետաքրքիր է ձեր տեսլականը որն է այս իրար հետ չհամաձայնվող, իրար հետ չհամաձայնեցվող տեսակետները մի տեղ բերելու եւ ձեր փողզիչումը որն է, այսինքն այս փողզիչումային ինչ տարբերակ եք այստեղ պատկերացնում, որ ի վերջո արտահերտ ընտրությունները կայանան։
տեսեք, ձեր կողմից բարձրաձայնված հարցերը, հենց դրանք քննարկումների առանցքում պիտի լինեն իմ պատկերացմամբ։ Հենց դրա համար է անհրաժեշտ քննարկումը, նաև քննարկումները, այո, կարող են լինել նաև քննարկումների այլ փուլեր, հաջորդ փուլեր, որտեղ բնականաբար մենք հասկանում ենք, որ գտնվում ենք այնպիսի մի իրավիճակում, որտեղ գուցե մեկ հանդիպմամբ հնարավոր չլինի հասնել համաձայնության, մանավանդ որ կողմերը կարող են ունենալ այս կամ այն այսպես կարծր դիրքորոշումը։ Գագիկ Ծառուկյանի մասով ես կարող եմ միայն ասել, որ ես տեղեկացված եմ, որ եղել է հրավեր եւ թե երբ կլինի այդ հանդիպումը, ճիշտ ասած, այդ մասով ես ինֆորմացիա չունեմ, տեղեկատվություն չունեմ, բայց մի բան կարող եմ հստակ ասել, որ քննարկումները կլինեն, քննարկումների արդյունքում բնականաբար նաև իմ քայլը խմբակցությունը եւս քննարկել է եւ քննարկում է, մենք ներսում ունենում ենք քննարկումներ եւ մենք նաև վարչապետի հետ ունենում ենք քննարկումներ եւ երբ որ արդեն կլինի ինչ որ մի իրավիճակ, որտեղ որ կֆիքսվի օրինակ համաձայնություն, այդ ժամանակ մենք բնականաբար համաձայնությունը հրապարակայնորեն կներկայացնենք եւ դուք եւս կիմանաք։ Դետալների մասով ես այս պահին կարծում եմ, որ դրանք հենց հանդիսանում են այդ քննարկումների առարկա, դրա համար այստեղ ես առնվազն լիազորված չեմ, որ այդ քննարկումների վերաբերյալ որոշակի բարձրաբանումներ այս պահին տամ։ Ես մի փոքրիկ լրացում անեմ, դուք ասացիք, որ մենք տեսանք, որ պարոն Մարուքյանի եւ պարոն վարչապետի ինչ որ ընդհանուր հայտարարիչ եկան, հա, ես ընդհանուր առմամբ համ ճիշտ եք ասում, համ որպեսզի շեշտադրումները ճիշտ դնենք։ Այն բաց մասը, որը նկարահանվել է եւ երեք դուք բոլորս տեսել ենք, ի սկզբանե նշվեց, որ ըստ էության կարող է այս փուլում վերջնական ինչ որ հանգուցալուծման կամ վերջնական պայմանավորվածության չգանք, բայց հայտնվել է պատրաստակամություն քննարկումները շարունակել, այսինքն որպեսզի սխալ տպավորություն չլինի, մենք չունենք մի իրավիճակ, որ այ պետքա պայմանավորվեն, վերջ չպայմանավորվեցինք, ունենք փակուղային իրավիճակ։ Եվ անգամ ակնկալելը, որ սենց մի հանդիպմամբ մի անգամից բոլոր լուծումները եւ հեռանկարները բարձ կլինեն, չեմ կարծում, որ արդարացի է այդպես ակնկալիքներ ունենալ, եթե ինչ որ մեկը ունեցել է, որտեղ հարցը ինքնին բարդ է, կան շատ գործոններ, որոնք ազդում են նաեւ կողմերի դիրքորոշման վրա, խոսքը ինչ որ բացասական գործոնների մասին չի, օբյեկտիվ գործոններ։ Ուստի մենք պետքա աշխատանք տանենք եւ պատրաստ լինենք, բոլոր ջանքերը գործադրենք, որպեսզի այս կոնսուլտացիաների արդյունքում, այսպես ասած, գանք հանգուցալուծման, որը բխում է բոլորից շահերից եւ առաջին հերթին մեր ժողովրդի եւ մեր պետության շահերից։ Ուզիչման պահով խնդրեմ հստակեցրեք, հա, այսինքն որն է իմ քայլի համար, իշխանության համար այն կարմիր գիծը, որից այն կողմ ինքը չի կարող զիջում անել։ Պարզ է, որ փողզիջումների մասին պետք է գնա խոսք եւ այդ կողմերը պետք է իրենց կոշտ դիրքորոշումներից ինչ որ առումով հետ քայլ անեն։ Ինչ է ակնկալում իշխող իմ քայլը խմբակցությունը, ումից է ակնկալում այդ զիջումները եւ ինքը ինչքան է պատրաստ զիջել այդ հարցում։ Ես կարծում եմ, որ կոնկրետ դետալային առումով միգուցե լավ կլինի, որ դուք ձեր հարցերն ուղեք անմիջականորեն կոնսուլտացիաների հրավեր հնչեցրած պարոն վարչապետին, բայց եթե ընդհանուր առմամբ ես օրինակ մի կարմիր գիծ կարող եմ ասել, որը վստահ եմ, թե պարոն վարչապետի, թե մեր առասարակ մեր քաղաքական թիմի համար միանշանակ կարմիր գիծ է։ Մենք չենք գնացել եւ չենք գնալու որևիցե լուծման, որը շրջանցում է ժողովրդին եւ որը ենթադրում է, որ ժողովրդի կամքը ստորադասվում է ինչ որ այլ առանձին քաղաքական ուժերի կամ այլ խմբերի կամքին եւ դիրքորոշմանը։